Պարոն Խուրշուդյան, ես խոսեմ, այդ դեպքում ներողություն եմ խնդրում պարոն Չիբուխչյանին, նորից բարև ձեզ, ես այսօր իմ խոսքը ավելի շատ կազմված է լինելու մեր եվրոպացի գործընկերներին ավելի ընկալելի լինելու ենթատեքստում, քան Հայաստանի Հանրապետության կամ այստեղ ներկա մեր գործընկերների, ովքեր իմ տեսակետները ու մոտեցումները բազմաթիվ անգամներ լսել են. Ես կուզենայի կարճ նախաբան ներկայացնել, որի իմաստը հետևյալումն է. Ոչ շատ երկար ժամանակ առաջ ես հանդիպեցի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի և Ֆեդերացիայի խորհրդի բազմաթիվ պատգամավորների, ովքեր զրույցում փորձում էին բանավեճ սկսել իմ հետ, որ իմաստը հետևյալումն էր, այ դուք ուզում եք գնալ Եվրոպային, միանալ Եվրոպային, իսկ ինչ վատ բան կա, որ մենք ենք ուզում ձևավորել միություն, որում 70 տարի ապրել ենք, այդ միության անունը սովետական միություն էր, հիմա մենք փորձում ենք այդ միավորել նոր սկզբունքներով, նոր մոտեցումներով, որտեղ անկախ պետություններ են, այդ հապկ ասացն է, որի պրոպագանդան փորձում էին իրենք անել, և ես իրենց բացատրեցի, որ Եվրոպայում պետությունները միավորվում են որոշակի գաղափարի շուրջ ու հանունի համար, իրենք միավորվում են հանուն ժողովրդավարության, հանուն մարդու իրավունքների, հանուն արդարդատական համակարգի, հանուն հավասար բիզնես հնարավորությունների և այլը և այլը, և պետությունները պիտի ապահովեն են չափանիշները, որը սահմանում է Եվրոպան, որից հետո նոր կարող են այդ միության անդամներ դառնալ, այսինքն Եվրոմիության անդամ դառնում ես կամավորության սկզբունքով, դուք ձեր միավորումը ձևավորում եք ընդդեմի, և դուք ինձ մեղադրում եք, թե ինչու եք ուզում դեպի Եվրոպա, չեք ուզում գալ դեպի այն միությունը, որի կազմում եղել են ձեր պապերը կամ հայրերը և այլը և այլը, որը ըստ էության հակառակ բանն է անում, որում չկա ժողովրդավարություն, իշխանությունները մնում են անընդհատ, որում չկա արդարդատական համակարգ, որում չկա խոսքի ազատություն և այլը, և այս սկզբունքի պարտադրանքի սկզբունքով, որով փորձում եք այդ երկրներին ձերը դարձնել, այդ որևէ հաջողության չի բերի, որովհետև եթե դուք ասում եք, որ դուք չեք միանում, մենք ձեզ կպարտադրենք, այնպես ինչպես փորձում եք պարտադրել Ուկրաինային, այնպես ինչպես փորձում եք պարտադրել Մոլդովային, փորձում եք պարտադրել Վրաստանին, հիմա էլ Հայաստանին եք փորձում պարտադրել, այդ չի ստացվելու, որովհետև այդ ժողովուրդները տեսել են ազատություն արդեն, զգացել են սեփական ընտրության հնարավորությունը, դրա բերկրանքը, դրա հաճույքը, սեփական իշխանություն ձևավորելու հնարավորությունն ու ունակությունը, սեփական արտգործ նախարար ունենալու, սեփական անձնագրերով Եվրոպա ու Միացյալ Նահանգներ գնալու, աշխարհը տեսնելու, աշխարհը ծանոթանալու, և անհնարին է, որ դուք կարողանաք դրան հասնել, որովհետև այն ինչ, որ դուք անում եք, այդ դատապարտված է պարտության, որովհետև պատմության անիվը հետ չեք բերելու, և դուք պարտվելու եք թե Ուկրաինայում, թե Մոլդովայում, թե Վրաստանում, թե Հայաստանում և թե ընդհանրապես, տխուրը նրանում է, որ իրենք համոզված են, որ հիմա էլ իրենք այդուղով վրա են ու իրենք կարողանալու են այդ միությունը ստեղծել, չգիտեմ հավատացած են, բայց իրենք ենքան համոզված ու հավատացած էին այդ մասին ասում, որ այ իրենք իսկապես Ուկրաինայում տեսեք դեպքերը ինչպես են զարգանում, ու այդ զարգացումներից հետո մենք կանցնենք նաև Մոլդովային, կանցնենք Վրաստանին, կանցնենք Հայաստանին, և իրենք շատ լավ հասկանում են այս գործընթացները, ու այս գործընթացներում բոլոր ուղություններում պայքարում են, ու հիմա ամենապինդը պայքարում են մեր դեմ, ինչու են մեր դեմ, Հայաստանի դեմ ամենապինդը ուժով պայքարում, որովհետև իրենք պայքարելու մի քանի գործիքներ ունեն, իրենք պրոքսի պատերազմի տարբերակով Ադրբեջանի միջոցով ուժային մեթոդով են պայքարում մեր դեմ,
Իսկ Ուկրաինայում իրենք հետ անում են սեփական ուժերով, իրենք հիբրիդային պատերազմի մեթոդներով Թուրքիայի միջոցով են պայքարում մեր դեմ, փորձում են Իրանի հետ որոշակի ընդհանուր եզրեր գտնելով այստեղից էլ նեղել մեզ, եւ մեզ էլ որպես ռազմավարական գործընկերոջ փոցում են պարտադրել իրենց մինչ այդ ամրագրած սկզբունքները, եւ իրենք հասկանում են, որ այն մոտեցումները, որոնք իրենք դրել են եւ որի արդյունքում ուզում են հասնել Հայաստանում արտատարածքային միջանցք ունենալու, այս խնդրին հասնելու ուժային տարբերակը կամ ճնշումային տարբերակը այլևս չունեն, որովհետեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները բազմաթիվ ամբիոններից հստակ հայտարարել են, որ մեղրիով միջանցքի, արտատարածքային միջանցքի մոտեցումը իրենց համար կարմիր գիծ է, եւ դա չի կարող տեղի ունենալ։ Եվ այս պարագայում իրենք հասկանում են, որ դրան հասնել է հնարավոր միմիայն մի տարբերակով, եթե Հայաստանում ձևավորվում է իշխանություն, ում համար կարմիր գիծ չէ մեղրի միջանցքով արտատարածքային ճանապարհը կամ տարբերակը։ Եվ իրենք անում են հնարավոր ամեն ինչ ներառյալ մոսկովյան կենտրոնական հերոստատեսություններով Հայաստանի իշխանություններին եւ արևմտյան արժեքներ կրող ընդդիմության մեր այստեղ ներկա գտնվողների մեծ մասի նկարները դնելով, փորձելով դրանց վարկաբեկել, կապել կազմել, ցույց տալ, որ նրանք կապեր ունեն տարբեր ֆինանսական կազմակերպություններից, որ իրենք անում են այդ ոչ թե գաղափարի համար, այլ ֆինանսական աջակցության եւ այլնի եւ այլնի։ Եվ այդ ամբողջ խնդիրը այդ ձնագնին իրենք պտտեսնում են, ու այդ պտտեսնելու արդյունքը իրենք շատ լավ հասկանում են, որ եթե Հայաստանում այսօրվա իշխանությունը չի, ու այն փոխվում է ոչ ժողովրդավար իշխանության, ապա Արևմուտք ու Եվրոպան դուրս են մնում տարածաշրջանից, որովհետև 2020 թվականի պատերազմի հիմնական նպատակը եղել է այն, որ Թուրքիան, Ադրբեջանը եւ Ռուսաստանը որոշել են, որ այս տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, Արևմուտքն ու Եվրոպան որոշելու որևէ բան որոշելու իրավասություն չունի, եւ դա իրենք պիտի որոշեն ինքնուրույն։ Երբ որ որոշակի հակադրություն տեսան, իրենք փորձեցին ներգրավել այդ խնդրում նաև Իրանի Իսլամական Հանրապետությանը, բայց դեկորացիայի կարգավիճակով ոչ ավելին, եւ իրենց խնդիրները այս տարածաշրջանից դուրս թողել Արևմուտքին։ Հիմա, երբ որ իրենք կարողանում են Հայաստանում կոտրել ժողովրդավարությունը եւ Հայաստանում ունենալ ռուսահպատակ իշխանություն, այս պարագայում իրենք միանշանակ իրենց նախնական 2020 թվականի որոշումներից կարողանում են դուրս գալ եւ կարողանում են հաղթահարել այդ։ Հետևաբար այս խնդրի պարագայում Հայաստանի Հանրությունը եւ նաեւ Հայաստանի իշխանությունը Եվրոպայի, Եվրոմիության եւ Արևմուտքի աջակցության կարիք ունի միանշանակ։ Եվ այդ կարիքին հասնելու քայլեր կան, որոնց մասին արժի խոսել եւ որոնք արժի քննարկել, որոնք հնարավոր չի երկու րոպեում անել, ինչ ինձ ներկացրեցին, որ ու ես չգիտեի, որ զրույցը երկու րոպեի մեջ պիտի լինի, բայց որոնց մասով կարծում եմ ապագայում հնարավորություն կունենանք, եւ մանրամասը կասեմ, թե մենք ինչ քայլեր ենք ես տեսնում եմ, մենք ինչ քայլեր պիտի անենք, Հայաստանի Հանրապետության իշխանությունը ինչ քայլեր պիտի անի, եւ Եվրոմիությունից ինչ ակնկալիքներ ունենք, որով կարող ենք այս մարտահրավերներին համազոր հակազդեցություն ցույց տալ եւ ունենալ հաջողություն։ Շնորհակալություն։ Thank you very much.